2020 թվականի պետական բյուջեի հարկային եկամուտները կազմել են 1 տրիլիոն 385.2 միլիարդ դրամ, ինչը 2020 թվականի բյուջեի մասին օրենքում նախատեսված ցուցանիշից ավել է մոտ 60 միլիարդ դրամով։ Ինչպես գիտեք, հիշեցնեմ, 2020 թվականի հոկտեմբեր ամսին ընթացիկ տարվա բյուջեի մասին օրենքում կատարված փոփոխությամբ տարեկան եկամուտների ցուցանիշը նախատեսվեց 1 տրիլիոն 326 միլիարդ դրամ։ Հավաքագրված եկամուտներից տարանջատեմ հզուտ հարկային և մաքսային գծով հավաքագրված եկամուտների ծավալները։ Հարկային մասով նշեմ, որ ի ուրախություն մեզ 2019 թվականի դրությամբ համեմատած մենք գրեթե չունենք բացասական տարբերություն, այն շատ շնչին է 0.2%-ի չափով ընդամենը, իսկ մաքսային վճարների մասով բացասական տարբերության գերակշիռ մեծամասնությունը բաժին է ընկնում ավտոտրանսպորտային միջոցների մաքսազերծման գումարներից հավաքագրվող եկամուտներին։ Հիշեցնեմ, 2019 թվականին այդ գործընթացը անհամեմատ ակտիվ էր։ 2020 թվականի ընթացքում հարկ վճարողներին վերադարձվել է 139 միլիարդ դրամ գումար, և այս ցուցանիշի մեջ հատկանշական է հիպոտեկային վարկի սպասարկման գծով տոկոսների կոմպենսացման ուղղությամբ եկամտային հարկից վերադարձվող գումարների ծավալները, և նշեմ, որ 2019 թվականին այդ ցուցանիշը կազմել է ընդամենը 7.9 միլիարդ դրամ, իսկ 2020 թվականին պետությունը համապատասխան շահառուներին է վերադարձել արդեն 13.350 միլիարդ դրամ։ Ցուցանիշը էականորեն աճել է։ Ստացվում է, որ տնտեսությունը կորոնայի պատճառով չաշխատեց, հետո պատերազմի պատճառով բավականին թերացումներ եղան, բայց դուք հարկերը կատարեցիք։ Հարկերը կատարել ասելը հարաբերական է այս առումով։ Այո, ծրագրային ցուցանիշների համեմատ մենք այն կատարել և գերակատարել ենք։ Այս ուղղությամբ պետք է ասեմ, որ մենք պետք է հաշվի առնենք նաև որոշակի գործոններ, որոնք ուղիղ ազդեցություն են ունեցել հարկահավաքության վրա։ Մասնավորապես 20 թվականի ընթացքում մաքսային վճարների մասով չի գանձվել ավտոտրանսպորտային միջոցներին գծով 90 միլիարդ դրամ պարտավորություն։ Եվս 50 միլիարդ դրամ շահութարկի գծով կառավարությունը հարկային օրենսգրքով կատարված փոփոխությամբ 50 միլիարդ դրամ կանխավիճարների տեսքով զիջել է տնտեսությանը։ Եվ սկսած դեռևս մարտ ամսից տնտեսական գործնեության որոշակի սահմանափակումներով պայմանավորված, ինչպես գիտենք, բազմաթիվ ոլորտներ գործնեություն չեն իրականացնում, և այս մասով մենք ունենք պետական տուրքի գծով պակաս գանձված 16.5 միլիարդ դրամ պարտավորություն, որը այլ հավասար պայմաններում պետք է վճարվեր պետական բյուջե։ Եվ անգամ այս պայմաններում հարկային եկամուտները, որոնք հենց ընդգծված հարկային եկամուտների ծավալի մեջ են, մասնավորապես շահութահարկը և պետական տուրքը, և այս պայմաններում անգամ զուտ հարկային եկամուտները հավաքագրվել են հավասար չափով, ինչքան որ 2019 թվականին։ Ինչպես նշեցի, տարբերությունը շատ շնչին է, ընդամենը 0.2%։ Նման ծավալի հարկային եկամուտների հավաքագրում հնարավոր է եղել իրականացնել մեծ ծավալի աշխատանքներ կատարելով հասցեական վարչարարությամբ, ինչպես նաև հարկ վճարողների կամավորության մակարդակի բարձրացման և հարկային կարգապահության շնորհիվ։ Իհարկե 2020 թվականը մեզ հայտնի հանգամանքներով լի էր, բարդություններով և դժվարություններով, համավարակ և պատերազմ, և այս գործոնների բացակայությունը իհարկե մեզ հնարավորություն կտալ շատ ավելի մեծ ծավալի հարկային պարտավորություններ հավաքագրել, որոնք որ հնարավոր չի եղել զուտ տնտեսական անկումներ ունենալու պատճառով։ Սահմանափակված ոլորտների ազդեցությունը քիչ չէ, մենք ունենք դրա գնահատականը բնականաբար, բայց նշեմ, որ նման ծավալի հարկային պարտավորությունների հավաքագրման մեջ այդ ցուցանիշներով մենք եկել ենք հետևյալ եզրակացությամբ, համեմատել ենք նաև տարբեր հարկման դաշտում գործող հարկ վճարողների վարքագիծը, և ի ուրախություն մեզ ասեմ, որ բնականաբար այն շատ բարձր է ավելացված արժեքի հարկ վճարողների մոտ, այսինքն ընդհանուր հարկման դաշտում գործող տնտեսվարողների շրջանում, և համեմատության համար նշեմ, որ 2020 թվականին ընդհանուր հարկման դաշտում գործող տնտեսվարողները, խոսքը մոտ 15,000 տնտեսվարողի մասին է, վճարել են 7.7 միլիարդ դրամով ավելի հարկեր, քան 2019 թվականին։ Ինչը չեն կարող ասել շրջանառության հարկ վճարողների մասով, այնտեղ ունենք մի փոքր բացական ցուցանիշ։ Խոսենք նաև 2021 թվականի ցուցանիշների մասին։ Պետական բյուջեի մասին օրենքով հարկային եկամուտները պլանավորված են 1 տրիլիոն 440 միլիարդ դրամ։ Պետք է ասել, որ այն բավականին պատասխանատու նշաձող է մեզ համար, հաշվի առնելով ընթացիկ տարին և ընթացիկ իրողությունները,
Չնայած տարին նոր է սկսվել եւ ամեն բան կախված է տնտեսական զարգացումներից, բնականաբար մենք պլանավորել ենք ապահովել այդ եկամուտները եւ մեր ամբողջ ներուժը ներդնել այն գերակատարելու ուղղությամբ։ Ամփոփել ենք նաեւ 2020 թվականի առաջի 10 խոշոր հարգվիճարողների ցուցակը, այն կրկին գլխավորում է Grand Tobacco ընկերությունը։ Առաջի տասնյակում հայտնված խոշոր հարգվիճարողները 2020 թվականի ընթացքում կրկին ավելի շատ են հարկեր վիճարել, քան 2019 թվականի ընթացքում։ Իհարկե այդ դրական տարբերությունը մի փոքր է, բայց հաշվի առնելով 2020 թվականի ընթացքը, մենք դա բավականին լավ ենք գնահատում։ Ընթացիկ հարկային տարին պետական եկամուտների կոմիտեն հայտարարում է ստվերի կրճատման տարի եւ մենք ներդնելու ենք մեր ամբողջ ներուժը ստվերային տնտեսությունը կրճատելու եւ մինիմումի հասցնելու ուղղությամբ։ Առիթն օգտագործելով ցանկանում եմ եւս մեկ անգամ կոչ անել եւ հորդորել մեր տնտեսվարողներին, որպիսի կամավոր բռնեն կարգապահ հարգվիճարողի ուղին եւ հարկերը հաշվարկեն եւ վիճարեն օրենքով սահմանված կարգով։ Պետական եկամուտների կոմիտեի վարչարարությունը լինելու է հասցեական եւ ըստ թիրախների։ Կարծում եմ պետք է ժամանակին դրսևորել օրինապահ վարքագիծ եւ հետո չբողոքել տուգանքներից եւ ավելորդ հարկային պարտավորություններից։